Հայաստանի ներքաղաքական կյանքում հերթական ընտրական գործընթացը կրկին անցնում է բավականին լարված եւ ակտիվ մթնոլորտում։ Քարոզարշավի ընթացքում քաղաքական ուժերը ոչ միայն ներկայացնում են իրենց ծրագրերն ու առաջնահերթությունները, այլև հաճախ փոխադարձ կոշտ քննադատությունների ու մեղադրանքների են դիմում։ Տաղավարում հյուրընկալել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու Նատալիա Սինորյանին։ Տիկին Սինորյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եվ միանգամից սկսենք հենց քարոզարշավի ընթացքից, կան տարբեր գնահատականներ, որ բավականին սուր, շատ դեպքերում ագրեսիվ ու լարված քարոզարշավ է ընթանում, որն է ձեր գնահատականը։ Բայց ես եմ շնորհակալ հրավերի համար։ Իրականում ես մասնակցում եմ քարոզարշավի հենց առաջին օրվանից, Սյունիքի մարզից, եւ կարող եմ արձանագրել, որ հրաշալի քարոզարշավ ունենք, եւ մեր քաղաքացիները շատ ջերմ միջավայրում են ընդունում մեզ, եւ դուք երևի թե ուղիղ եթերում տեսնում եք, թե ինչպիսի միջավայր է տիրում, ինչպես են թե երեխաները եւ թե քաղաքացիները մարզերում մեզ ընդունում, ինչ հարցերով են մեզ դիմում, եւ այն պնդումները, որ ագրեսիվ քարոզարշավ տեղի ունենում վատ երանգով, ես նման խոսույթին համաձայն չեմ, ընդհակառակը շատ ջերմ եւ լավ մթնոլորտում է այդ ամբողջ գործընթացը իրականանում։ Այդ գործընթացը ձեր եւ քաղաքացիների միջև գուցե ձեր գնահատում, իսկ քաղաքական ուժերի միջև այդ լարվածությունը դուք չեք գոնե թե վերջի օրերին կարծես է գնալով ավելի է լարվում։ Դե գիտեք, իրականում ընտրություններ են, քարոզարշավ է եւ դրան բնական է, որ այդպիսի գործընթացը պետքա տեղի ունենա, ըստ էության մրցակցություն է եւ մրցակցությունը նաեւ որոշակի լարվածությունների մեջ ներառում, դա նորմալ process է ըստ իս։ Դուք նաև Երևանի ավականու անդամ եք, ընդդիմադիրներն ասում են Երևանում բավականին ըստ իրենց գնահատականների թույլ է իշխող ուժի դիրքը, ինչպես կպատասխանեք այս պնդումներին։ Գիտեք, ընդդիմությունը ցանկացած խոսույթ փորձում է նետել դաշտ եւ դրանից դիվիդենդներ շահել։ Երևանում մենք նույնպես ունենք շատ լավ քարոզարշավ, քաղաքացիների լավ ջերմ ընդունելություն եւ հունիսի ընտրությունների ընթացքում տոկոսային հարաբերակցությամբ մենք կտեսնենք, թե Երևանը եւ Հայաստանի Հանրապետության մարզերը ումիջ գնահատական են տալիս եւ օդում խոսելով չէ եւ օդում գնահատականներ տալով չէ։ Իսկ ձեր գնահատմամբ ձեր ընտրողները նույն Երևանում ինչի օրինակ պետք է հենց ձեզ լավ գնահատական տան։ Դուք ինչպես եք փորձում համոզել նրանց։ Տեսեք, այս տարիների ընթացքում Երևանում մենք ունեցել ենք տարբեր բակերի, խաղահրապարակների, մանկապարտեզների կառուցում։ Ամբողջ Երևան համայնքում մենք ունեցել ենք տրանսպորտային նոր ցանցի ներդրում եւ ըստ էության մենք ազատվել ենք այն գազելներից, որոնք որ տարիներ շարունակ փաթաթված են եղել մեր քաղաքացիների պարանոցներին։ Մենք փոփոխել ենք հարյուրավոր վերելակներ եւ շարունակում ենք այդ փոփոխությունները։ Մենք ասֆալտապատել ենք կիլոմետրով ճանապարհներ, հիմնանորոգել ենք ճանապարհներ եւ շարունակում ենք դա կատարել եւ մեր քաղաքացիները ամեն առավոտ իրենց բակիչնելով, թե Հայաստանի Հանրապետության այլ մարզերում եւ թե մայրաքաղաք Երևանում տեսնում են այդ կատարած աշխատանքը եւ թե Երևանում եւ թե մարզերում մեր քաղաքացիները նույն թոշակի բարձրացումների եւ նույն առողջապահական ապահովագրության այդ ամբողջ համատեքստում տեսնում են այդ փոփոխությունները։ Ես մի բան ասեմ, վերջերս ես ագարակում էի այցի մեր քարոզարշավի կարծեմ երկրորդ օրը եւ մեր քաղաքացիները ինձ հողի վրա բացատրում էին, թե նույն թիպ նախագծի տնտեսական հետևանքները իրենք ինչպես են զգալու։ Նույն ագարակում արդեն քաղաքացիների բնակարանները եւ հողատարածքները մի քանի անգամ կադաստրային արժեքից թանկացել է եւ իրենք արդեն բիզնես պլաններ են մշակում, թե ինչ բիզնես գործունեությամբ են այդ համատեքստում զբաղվելու։ Եվ քաղաքացիները իրենք են մեզ բացատրում, թե ինչ են իրենց վրա ինչ ազդեցություն է ունեցել ամբողջ այդ փոփոխությունները։ Եվ Երևանի կենտրոնում նստած սրճարանում նստած ընդդիմության այդպիսի խոսույթը իրականությանը չի համապատասխանում։ Տիկին Սինորյան, Երևան հասան նոր տրոլեյբուսներ եւ դարձյալ ձեր ընդդիմախոսները դա գնահատեցին նախընտրական։ Պատահական էր ընտրված ժամանակը, թե երբ պետք է հասնեն այդ նոր տրոլեյբուսները, թե այնպես եք հաշվարկել, որ հենց նախընտրական այս շրջանում, ինչպես ասում են ընդդիմությունը, լինեն այդ տրոլեյբուսները եւ դա էլ գործիք լինի նախընտրական։ Տեսեք, իրականում տրոլեյբուսները մեր մոտ պետք է հասնեն գարնան սկզբին, սակայն մեր հարևան երկրում տեղի ունեցող, Իրանում տեղի ունեցող գործընթացների եւ իրավիճակով պայմանավորված հետաձգվեց Երևան հասնելու գործընթացը։ Դա էր պատճառը, որ այժմ հասավ եւ հենց այս ընթացքում հասան 43 տրոլեյբուսները Երևան համայնք եւ որևէ միտում այդտեղ չի եղել։ Կներեք աշխարհաքաղաքական
հաշվարկներ մենք չենք կարող անել, թե տրոլեյբուսները երբ հասնեն Երևան։ Հարևան Իրանում պատերազմական իրավիճակ էր եւ այդ իսկ պատճառով ուշացում եղավ։ Հիմա սրանով ամբողջությամբ կլուծվի Երևանի տրանսպորտի Մենք խնդիրը։ նախատեսում ենք եւս 200 ավտոբուսի ներմուծում Հայաստանի Հանրապետություն եւ դրանով ըստ էության արդեն հանրային տրանսպորտի բարեփոխումների շարքը կշարունակվի, այն ակտիվ գործընթաց է եւ բարեբերաբար այդ փոփոխությունները իրականացվում են եւ իրականացվելու են։ Տիկին Սիմոնյան, ամեն օր տարբեր հարցումներ են հրապարակվում եւ ըստ էության ամեն օր եւ այսօրն էլ բացառություն չէր, օրինակ այսօր հրապարակված մի հարցում ընկավ աչքիս, ըստ որի քաղաքացիական պայմանագիրը որպես առանձին ուժ ի տարբերություն մյուսների շատ քվե է ստանում, տոկոսը բավականին բարձր է, բայց ըստ նույն այդ հարցումների, եթե ընդդիմադիր մի քանի ուժեր միանան իրենց, ապա այսպես ավելի գերակշիռ ձայներ կունենան եւ կհաղթեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ինչպես եք դուք վերաբերվում այդ հարցումներին։ Ով է կազմակերպել այդ հարցումը։ Ինչ մեթոդաբանությամբ է այդ հարցումները իրականացել, հետո դրանք շատ կարևոր ցուցիչներ են, թե ինչ մեթոդաբանություն են այդտեղ կիրառվել։ Կնայեք, ընդդիմությունը շատ հաճախ հարցումներ նկարում եւ հանրությանը ներկայացնում, փորձելով որոշակի ներածման տեխնոլոգիաներ կիրառել։ Բայց նույն 2021 թվականի վերջին հարցումների ընթացքում, եթե ես չեմ սխալվում, մենք պետք է ունենայինք 28-29% ձայն, եթե չեմ սխալվում թվերի մեջ, եւ հաղթում էր Քոչարյանի կուսակցությունը, սակայն մենք տեսանք լրիվ այլ պատկեր։ Ես այս համատեքստում հողի վրա իմ տեսած պատկերով կարող եմ առաջնորդվել եւ կարող եմ վստահաբար ասել, որ մենք ունենալու ենք սահմանադրական մեծամասնություն եւ մեր քաղաքացիները մեզ ընտրելու են։ Ես դա տեսնում եմ ամենօրյա իրենց շփման եւ իրենց փոխանցած դրական եզրակացության արդյունքում։ Անդրադառնանք ձեր ընդդիմախոսների մեկ այլ մեղադրանքներին, որպես դուք արձագանքող, ընդդիմությունը պնդում է, որ դուք ձեր այս քարոզարշավի ընթացքում վարչական ռեսուրս եք կիրառում։ Ինչ կասեք այս մեղադրանքների վերաբերյալ։ Մեր կուսակցությունը վարչապետը ի սկզբանե նշել է, որ որևէ կուսակցություն, եթե կիրառի վարչական ռեսուրս, պատժվել է օրենքի ամբողջ խստությամբ, այդ թվում նաև իշխանության ներկայացուցիչները, եւ այդ համատեքստում մեր դիրքորոշումը շատ հստակ է, որ վարչական որևէ ռեսուրս չկիրառվի եւ չի կիրառվում։ Եթե կան այդպիսիք, ինչպես նշում են ընդդիմությունը, համապատասխան իրավապահ համակարգեր ունենք, թող դիմեն եւ հետաքննություն իրականացնեն։ Հանրության մի հատվածի մոտ շատ դեպքերում նկատվում է հիասթափություն քաղաքական դաշտից ընդհանրապես։ Ինչպես եք պատրաստվում դուք վերականգնել այդ վստահությունը եւ արդյոք դուք նկատում եք այդպիսի հիասթափություն առհասարակ քաղաքական դաշտից, ոչ թե կոնկրետ մի կուսակցությունից։ Գիտեք, ամբողջ աշխարհում, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետությունում երիտասարդները հետաքրքրված չեն քաղաքական գործընթացներով եւ դա նորմալ է այս ժամանակահատվածում, սակայն ես հորդորում եւ խնդրում եմ հատկապես երիտասարդներին, որ անպայման մասնակցեն քաղաքական գործընթացներին եւ գնան ընտրության, քանի որ իրենց քվեից է կախված իրենց ապագան եւ մենք կատարում ենք աշխատանքներ, որպեսզի այդ ձեր նշած հիասթափությունը քաղաքական դաշտից վրանա, որովհետեւ տարիներ շարունակ կարծրատիպեր են ձևավորվել քաղաքական գործընթացների վերաբերյալ եւ մարդիկ ուղղակի չեն ցանկանում այդ ամբողջի մեջ թաթախվեն, սակայն աշխատանքներ կատարվում են եւ կատարվելու են այսօր։ Տիկին Սիմոնյան, երբ սոցցանցերում բավականին կոշտ ու երբեմն վիրավորական պայքար է ընթանում, դա ակնառու է, անզեն աչքով էլ դա նկատելի է։ Արդյոք կարծում եք, որ քաղաքական մշակույթը Հայաստանում հետընթաց է ապրում։ Իրականում ես ինքս դեմ եմ ցանկացած տեսակի ատելության խոսքի, հայհոյանքին եւ անընդունելի եմ համարում դա եւ նույնիսկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում մենք ունենք հատուկ ընդունված էթիկայի կանոնագիր եւ շարժվում ենք էթիկայի կանոնագրքի համապատասխան։ Հիմա պահում եք քարոզարշավի ընթացքում կարծում եք։ Աղդվազն ես եւ գործընկերներս պահում ենք, սակայն որոշ դեպքեր հնարավոր է լինեն, դա արդեն հետագա քննարկման հարց է, սակայն ըստ իս եւ ըստ մեր քաղաքական ուժի պետք չէ ատելության խոսք եւ պետք է պահել քաղաքական դաշտում էթիկայի կանոնները։ Այդ քարոզարշավի ընթացքում հատկապես որ թեմաների շուրջ են լինում քաղաքացիների հետաքրքրվածությունը։ Գիտեք, քաղաքացիների առաջին խոսքը, որ մենք լսում ենք, դա խաղաղության վերաբերյալ է։ Դա եղել է 2021 թվականին եւ այժմ իրենց ուղղարձը մեկն է, որ պահենք այդ խաղաղությունը, որը վերահաստատել ենք։ Եվ երկրորդ ամենաշատ, որ մեզ ուղղում են հարցը, ինչու նախկին պաշտոնյաներ մինչ օրս ազատության մեջ են եւ չեն դատապարտվել, դրանք ամենաթոփ թեմաներից են ըստ էության, մարդկանց մոտ արդարության զգացողությունը պակասում այդ համատեքստում եւ ինչպես վարչապետն է ասել,
մենք գնալու ենք այդ արդարության ետևից, այսինքն այն մարդիկ, ովքեր ապօրինի գույքի բռնագանձման օրենքով են անցնում, իրենք ունեզրկվում են ըստ էության եւ շարունակական բնույթ է կրելու այդ գործընթացը։ Օր առաջ հրապարակվեց մի մամուլահաղորդագրություն, որի համաձայն Արարատի ցեմենտի գործարանը ըստ էության առաջիկա ժամանակահատվածում պետականացվելու է եւ նրա սեփականատերերին անդիմության հետ փոխկապակցված անձիկ եւ այդպես մեր քաղաքացիների հիմնական ուղերձը խաղաղության պահպանումն է եւ արդարության վերականգնումը այդ համատեքստում։ Մնացած ամեն ինչ ըստ էության արդեն կատարվել եւ կատարվելու է։ Եվ վերջում ամփոփելով մեր զրույցը, դուք ինչ ուղերձ ունեք հատկապես այն քաղաքացիներին, որոնք դեռ չեն կողմնորոշվել, մասնակցել ընտրություններին, թե ոչ։ Քաղաքացիներին ուղերձը մեկն է՝ գնալ ընտրության, տեր կանգնել խաղաղությանը, տեր կանգնել իրենց ապագային եւ իրենք են հենց այն մարդը, ումից կախված է իրենց ապագան, անպայման մասնակցեն ընտրություններին եւ ես խնդրում եւ հորդորում եմ, որպեսզի ընտրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որը որ 16-րդ համարն է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հորիզոնի տաղավարում հյուրընկալել էինք քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորի թեկնածու Նատալիա Սինորյանին։